մարդու հետ որ բանակցում եմ, ինքը չունի մանդատ մեր ժողովրդի համար բանակցելու ու իր հետ ձեռբերված ցանկացած պայմանավորվածություն առողջ չէ, որտեղ ինքը չի արտահայտում այս ժողովրդի շահերը։ Էի պարոն Սաղաթելյանք, մեկ իսկ փորձեք ոստիկանական պատնեշը հաղթահարել և հասնել Ագնեի շենք, որտեղից Լավրովը դուրս է գալու։ Ագնեի շենքին մոտ ենք, այսօր մեր նպատակը շենք շրջափակելը չի, մեր նպատակը ուղերձները հասցնելն է, ասել որ Հայաստանում իշխանանք փորձներ գազնել ճգնաժամ, չկա ճգնաժամ, կա, ու առասարակ Հայաստան ժամանող ցանկացած պատվիրակություն ժողովրդի շունչը պետք է տեսնի, զգա ու այն օրակարգը, որը հրապարակում կա և ներկայացրել է մեր ժողովուրդը, բոլորը պետք է տեղակին են դրան ու դա է մեր ժողովրդի կենսական շահերը սպասարկում։ Ինչու չեք ուզում շրջափակել, օրինակ ավելի կոշտ նաև Լավրովին դիմավորել, պահանջներ ներկայացնել, որտեղ Ռուսաստանը առանցքային նշանակություն ունի բանակցությունը։ Ինչպես որ Չեռնոգորիայի նախագահին կամ Լիտվայի նախագահին, եւ Լիտվայի նախագահին եւ Չեռնոգորիայի եւ հիմա մենք նպատակ չենք ունեցել արգելել, որպեսզի շենք չմտնեն, եթե տեսել եք 3-ի դեպքում էլ այդ ու նաև հիմա մեր նպատակն է գտնվել մոտ և արտահայտել ժողովրդի դիրքորոշումը, որովհետև վերջին հաշվով այդ մարդիկ մեր երկրի հյուրերն են, մենք ասում ենք բոլորին էլ բարով եք եկել, բայց իմացեք ու մենք որ բանակցում եք, կապ չունի մեր ժողովրդի մեր նպատակը ինչի արգելել այդ որպեսզի այդ հանդիպումը տեղ ունենա, մեր նպատակը նաև որ մեր խոսքը տեղ հասցնենք, դրա համար հիմա գտնվում ենք այստեղ, մեր խոսքը հիմա տեղ կհասցնենք եւ այդ հանդիպման ընթացքում էլ վստահ եք որ եւ մեր վանկարկումները եւ այն մտնոլորտը որ այստեղ կա տեղ կհասցնենք, այս պահին մեր նպատակը դա է եւ հիմա դուք ականատեսք եք, բայց մենք միջոցառում ունենք կներեք, բայց այն նախքի մինչ այս, հա, Հայաստան ժամանած պատվիրակություններին մոտենալու ակցիաներն ավելի բուրն էին, ոստիկանները կան, հա, պատմեշներ ես հասկանում եմ դուք ինչ եք ասում, ուրիշ տեղ եք տանում, քանի կար ասում էիք Ռուսաստանից մեկը գա, ռիսկ չեն անելու գնան ասելի կան, ես հասկանում եմ ուր ես տանում, ինչ ես ուզում ասել, բայց այսօր երեկոյան համեմատի կտեսնես, մենք խնդիր ունենք խոսքեր հասցնելու Պաշտոնյայի մոտ, մենք որևէ մեկից կաշկանդվածություն չունենք, մենք խնդիր ունենք մեր երկրի շահերը պաշտպանելու, պաշտպանում ենք, քանի կար ասում էիք ոչ իսկ դնալու եք մասնակցելու հաքի իսկ Լավրովներ այդ մասին հայտարարություն արել են, նախ այն ինչի որ Լավրովը մասնակցում է խորհրդարանական պատգամավորները այդ ֆորմատում չկան, իսկ դրանից առաջ հայտարել ենք մեր մասնակցության ձևաչափի մասին ու չենք մասնակցել, պաշտոնապես այդ արդի հայտարարություն արել ենք։ Շնորհակալություն։